Բարև բոլորին եւ բարի գալուստ իմալիկ։ Այսօր ես ձեզ կներկայացնեմ արտահայտություններ time ժամանակ բառով։ Դե ինչ, եկեք սկսենք։ Առաջին արտահայտությունն է on time, on time։ On time, եթե մենք թարգմանենք, կնշանակի ժամանակին։ Հիմա եկեք նայենք այս օրինակին եւ հասկանանք։ Օրինակ, ասում եմ the class starts at 9 a.m. I arrived at 9 a.m. I arrived on time. I think. Դասը սկսում է ժամը 9-ին առավոտյան, ես ժամանեցի եկա ժամը 9-ին, նշանակում է, որ ես եկա ժամանակին. On time. I think on time օգտագործում ենք, երբ ուզում ենք ասել, որ եկել ենք կամ ինչ-որ բան արել ենք պլանավորված ժամանակին, ուղիղ այդ պլանավորված պահին։ Ահա, մենք ունենք նաև in time արտահայտությունը։ In time-ը եթե թարգմանենք, ելի կասեք ժամանակին, բայց այստեղ տարբերություն կա in time-ի եւ on time-ի միջեւ։ Ուրեմն in time-ը եկեք նույն օրինակի վրա նայենք եւ հասկանանք։ Ասում ենք. The class starts at 9 a.m. I arrived at 9:40 a.m. I arrived in time. Ահա, դասը սկսվում է ժամը 9-ին, ես ժամանեցի, ես եկա ժամը 8:40-ին, ես եկա ժամանակին։ Այսինքն, եթե պլանավորված ժամից շուտ եք գալիս, ապա ասում եք in time, in time։ Ուրեմն շուտ չենք թարգմանի, որովհետև դուք փաստացի եկել եք ժամանակին, այսինքն չեք ուշացել դասից եւ կարող եք մասնակցել այդ դասին։ Ահա, սա in time-ը։ Մենք ունենք նաեւ just in time արտահայտությունը։ Նույն օրինակը. The class starts at 9 a.m. I arrived at 8:59 a.m. I arrived just in time. Ահա, դասը սկսվում է ժամը 9-ին, ես ժամանեցի 8:59 րոպեին. I arrived just in time. Այսինքն դա մի րոպե պակաս, մի քիչ պակաս պլանավորված ժամից։ Այս դեպքում ասելու եք just in time. Just in time. Ահա, անցնենք հաջորդ արտահայտությանը. Time is money. Time is money նշանակում է ժամանակը շատ արժեքավոր է։ Հայերենում ասում ենք ժամանակը ոսկի է, այստեղ իրենք ասում են ժամանակը գումար է։ Time is money, John. Don't waste it on stupid things. Ժամանակը ոսկի է, John. Մի վատնիր այն հիմար բաների վրա։ Ահա, կամ ժամանակը շատ արժեքավոր է, John. Մի վատնիր այն հիմար բաների վրա։ Այդպես դու կարող ես շատ հագից ոսկի թարգմանել։ Ժամանակը ոսկի է, քանի որ մենք այդպես ասում ենք մեր լեզուն, դա շատ ճիշտ կլինի, եթե դուք այդպես էլ թարգմանեք։ Ահա, անցնենք հաջորդին, ասում ենք to kill time, to kill time, ժամանակ սպանել, ինչ որ բան անենք, որպեսզի ժամանակը անցնի, որպեսզի ժամանակը շուտ անցնի։ Օրինակ, I've decided to watch a film to kill time. Ես որոշեցի նայել ֆիլմ, որպեսզի ժամանակը շուտ անցնի, որպեսզի ժամանակ սպանեմ, այսինքն, չգիտեմ, ինչ որ բանի եք սպասում կամ ձեզ պետք է որ ժամանակը շուտ անցնի, ոք ասել, չգիտեմ, որոշեցի ինչ որ բան անել, որպեսզի ժամանակը սպանեմ, որպեսզի ժամանակը շուտ անցնի։ Ահա, I've decided to watch a film to kill time. Ես որոշեցի նայել ֆիլմ, որպեսզի ժամանակը շուտ անցնի։ Այսքանը, շնորհակալություն, որ դիտեցիք, լայքեք, բաժանորդագրվեք եւ եկեք սովորենք անգլերեն միասին։ Bye bye.